4 տարեկան է միայն հատուկենտ բառեր է ասում։ Այսպիսի խնդիրներով հաճախ են ծնողները դիմում։ Այսօր փորձենք հասկանալ, թե երբ պետք է ծնողը անհանգստանա։ Ընդհանրապես, եթե նկատում եք, որ երեխայի խոսքը զարգացած չէ, միշտ շատ լավ գաղափար է խոսել երեխայի մանկաբույժի հետ։ Նրանք սովորաբար կարող են փորձել հասկանալ երեխայի զարգացման որ շրջանում է նա գտնվում եւ ըստ այդմ ձեզ խորհուրդներ տալ, արդյոք խոսեք զարգացման մասնագետի հետ, լոգոպեդի եւ այլն։ Ուրեմն միշտ, եթե դուք ունեք անհանգստություն կամ վստահ չեք արդյոք երեխայի խոսքը բավականաչափ զարգացած է թե ոչ, խոսեք նրա մանկաբույժի հետ։ Դա առաջին բանն է, որ կարող եք անել։ Իսկ ընդհանուր այսպես նորմը հասկանալու համար ես մի կարճ նյութ եմ պատրաստում, բայց նորից հիշեցնեմ, սա երեխային դիագնոզ տալու համար չէ, ամեն երեխա տարբեր է եւ սա ընդհանուր հասկանալու համար է, թե ինչ է սպասվում երեխայից տարբեր տարիքում։ Ուրեմն խոսքի հապաղում կարող ենք համարել այն դեպքերը, երբ երեխան 12 ամսական է ու դեռ տարբեր հնչյուններ չի ասում, չի գղացնում, չի փորձում տարբեր ձայներ անել։ Երբ նա արդեն տարի ու կես է, բայց չի ասում այդպես կարճ բառերի նման բաներ, պարտադիր չէ, որ բառը հստակ լինի, բայց նա չի փորձում նմանակել ձայնային, հնչյունային կազմ, լավ։ Եթե երեխան արդեն 2 տարեկան է, բայց դեռ բառեր չի ասում, առանձին բառեր եւ չի փորձում նրանք միացնել, օրինակ չի ասում ջուր տուր կամ սոված եմ, այդպիսի բաներ, լավ, կամ արի, այդպիսի բաներ։ Ուրեմն երեխային 2 տարեկանում մենք ուզում ենք, որ նա արդեն կարողանա պարզ բառեր ասել եւ դրան գումարած փորձի արդեն 2 տարբեր բառեր իրար միացնել։ Մտահոգիչ է նաեւ, երբ երեխան սկսում է խոսել, բառեր ասել, արտահայտություններ անել ու հետո հանկարծ սկսում է մոռանալ այս բառերն ու արտահայտությունները, այսինքն կարող է տարի ու կեսում, 2 տարեկանում նա ինչ-որ բառեր ասել, խոսել ու հետո որոշ ժամանակ անց էլ չօգտագործի այս բառերը։ Սա մտահոգիչ դեպք է, այս դեպքում անպայման խոսեք ձեր մանկաբույժի հետ եւ անհրաժեշտ մասնագետի հետ։ Ու պարզ հրահանգներ չի կատարում, սա նույնպես շատ կարևոր է, երբ երեխային ասում ես, օրինակ, խաղալիքը տուր, նա չի կատարում, կամ երբ նրա անունն ես տալիս, կանչում ես իրեն, բայց նա չի նայում, կամ փորձում ես հետը խոսել կամ խաղալ, բայց նա աչքերով քո դեմքին չի նայում, չի ընկալում խոսքը որպես շփման միջոց։ Այս դեպքերը մտահոգիչ են ու եթե երեխան այսպիսի խնդիր